Հանրային ռադիոյի եթերում վերնատունն է, ես Նազելի Օհանյանն եմ, ողջույն սիրելի ռադիոլսողներ եւ YouTube-ի մեր հետևորդներ։ Իմ հյուրն այսօր կոմպոզիտոր, երաժշտական պրոդյուսեր, Artis Futura մշակույթի ու արվեստի պահպանման ու զարգացման միջազգային հիմնադրամի նախագահ Արաքսիա Մուշեղյանն է։ Ողջույն Արաքսիա, շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար։ Ձեզ շնորհակալություն, որ հրավիրեցիք։ Դուք եւ ձեր կազմակերպությունը զբաղվում է տաղանդավոր շնորհալի երիտասարդների հայտնաբերմամբ ու ներկայացմամբ։ Եկեք մեր զրույցը հենց այդտեղից սկսենք, ձեր նպատակներից ու նաեւ գործունեության առանձնահատկությունից։ Գիտեք, երևի այս ամբողջ ինչ որ այսօր ինչով մենք զբաղվում ենք, դրա հիմքը երևի ավելի վաղ ժամանակներում է սկսվել, երբ սկսած երևի 2011-12 թվականներ մենք հանդիպեցինք նոր անուններ Հայաստանի նոր անուններ հիմնադրամի տնօրեն Սիլվա Մեքենյանի հետ եւ մենք կազմակերպեցինք մեկ ծրագիր, որը կոչվում էր Little Treasures of Armenia այսպիսի անվանում կոչեցինք եւ տաղանդավոր երեխաներին, որոնք մեծացել էին Սիլվա Մեքենյանի ձեռքի տակ, մենք կազմակերպեցինք համերգային մեկ ծրագիր եւ տարանք մի քանի քաղաքներով նրանց հյուրախաղերի։ Այդ ժամանակվանից սկսած մենք սկսեցինք հասկանալ, որ այդ տաղանդավոր երեխաները տարիներ անց մեծանում են եւ դառնում են արդեն կայացած երաժիշտներ եւ հասկացանք, որ պետք է ստեղծել մեկ հարթակ, որտեղ մեր տաղանդավոր երաժիշտները ոչ միայն Հայաստանից, այլ ամբողջ աշխարհից, որտեղ նրանք գտնվում են, քանի որ մեր ազգը սփռված է ամբողջ աշխարհով մեկ, իսկ տաղանդներով լի է, մենք որոշեցինք մեկ հարթակում հավաքել նրանց ամենատաղանդավորներին եւ ստեղծել նրանց հնարավորություն, տալ հնարավորություն, ով չունի այդ հնարավորությունը գալ Հայաստան, ծանոթանալ Հայաստանի մշակույթի եւ արվեստի հետ, ծանոթանալ հայ լինելը ինչ է նրանց համար։ Եվ այդպիսի ծրագրերով սկսեցինք զբաղվել եւ 20 թվականներ, երբ մեր մոտ այսպիսի դաժան տարիներ էին Հայաստանում, մենք հասկացանք, որ պետք է ստեղծել այդ հիմնադրամը եւ արդեն ավելի լոկալ զբաղվել այդ տաղանդավոր երեխաներով, որտեղ տաղանդները շատ են, նրանք ունեն հնարավորություն շատերը սովորելու, բայց շատերը չունեն հնարավորություն գնալ մրցույթների, ստանալ վարպետաց դասեր, եւ մենք հասկացանք, որ մենք կարող ենք օգտակար լինել այդ երեխաներին։ Եվ ձեր նպատակները գալիս են հենց կարիքներից։ Եվ կարիքներից եւ երևի ամենամեծ գաղափարն է, որ կանցնի տարիներ, կանցնեն 10 տարի, 20 տարի եւ մենք կունենանք մեկ մեծ այսպիսի չգիտեմ այդ բառը նույնիսկ ոնց կոչել, տաղանդների համայնք, այո, որոնք համախմբված կլինեն, որոնք իրար օգտակար կլինեն, որտեղ այս 5 տարվա ընթացքում, որ մենք գործում ենք, նրանք իրար մեջ ծանոթացել են, նրանք արդեն իրար մեջ փորձում են ինչ որ դուետներ, տրիոներ, կվարտետներ ստեղծել, միասին նվագել, եւ դա մեզ շատ ուրախացնում է, որ մենք տեսնում ենք աճ այս տարիների ընթացքում եւ հասկանում ենք, որ երևի իհարկե ամենամեծ գործը ինչ արվում է նրանց հետ արվում է իրենց դասատուների կողմից, իրենց ծնողների կողմից, որտեղ առանց դրա երեխան ճիշտ ուղով չի զարգանա, բայց մենք էլ մեր փոքրիկ լուման ինչ կարողանում ենք ներդնում ենք այդ երեխաների մեջ եւ հույսով ենք, որ մենք կունենանք իսկապես տաղանդավոր լավ ապագայում լավ երաժիշտներ եւ այսօր ունենք դրա ապացույցները արդեն։ Իսկ մենք այսօր կարող ենք խոսել այն կարևոր ձեռքբերումներից, որ այս տարիների ընթացքում եղան։ Ես կարող եմ նշել մի քանիսը, որը շատ կարևոր է ձեզ համար։ Օրինակ ունենք այդպիսի փայլուն դաշնակահար Իլյա Պապոյան, որը զբաղեցրեց Չայկովսկու կոմպետիշնի ժամանակ տեղ, Եվա Գևորգյանը, որոնք արդեն գործող երաժիշտներ են, Էմին Քյուրքչյանը, որը ամսի 2-ին ապրիլի կունենա մենահամերգ, առաջին անգամ Հայաստանում իր մենահամերգը կկայանա, որոնք արդեն գործող դերասաններ են դարել այս տարիների ընթացքում։ Արաքսիա, իսկ ինչպես եք գտնում, ինչպես եք հայտնաբերում այդ երիտասարդներին, որն է ձեր այսպես սկզբունքները, մեխանիզմները աշխատանքային։ Մեխանիզմը արդեն մեխանիզմը գործում է սկզբում մենք, քանի որ ես ինքս երաժիշտ եմ եւ շատ լավ ծանոթ եմ բոլոր երաժշտական ասպարեզում ինչ է կատարվում, այցելում էի հազարավոր համերգներ, նայում էի, հասկանում էի ով կարող է այդ պոտենցիալ, հա, որովհետեւ կան երեխաները, որ լավ սովորում է, բայց այն փայլը եւ աստղը ճակատին չունի։ Սկզբում այդպես էր դա կայանում, իսկ հիմա արդեն կա մեխանիզմ եւ բոլոր
բոլորը գիտեն, որ կարող են հայտ տալ մեր կայքում, այդ հայտը լրացվում է, հետո այդ հայտը գնում է դեպի էքսպերտային կոմիսիա, որը նայում է, մենք քննարկում ենք եւ մեր հիմնադրամը արդեն որոշում է կայացնում այդ տարվա մեր կրթաթոշակառուները ով են լինելուս։ Հետո նրանք, որ ավարտում են 20 տարեկանից հետո, մենք իրենց հետ շարունակում ենք աշխատել եւ հասկանում ենք, որ կարեւոր է, որ այդ սերունդը ինչ որ բան փոխանցի մյուս սերունդին եւ ուզում ենք արդեն կազմակերպել նրանք, որ արդեն կայացել են, էլի վարպետաց դասեր տան, հանդիպումներ լինեն, մեր համերգներին հրավիրվում են եւ նրանք, ով առաջ էին մեր հիմնադրամում եւ հիմիկվա երեխաները։ Այսինքն ձեր խնդիրը իրենց հնարավորինս ճանաչելի դարձնել եւ հայաստանյան եւ միջազգային հարթակներում։ Ավելի շուտ տալ նրանց հնարավորություն կայանալու։ Որտեւ այդ հնարավորությունը, գիտեք, մարդ գնում է, իսկ վերջի րոպեին ինչ որ բան չի հերիքում։ Օրինակ նա չի կարողանում մեկնել մրցույթից, այդ մրցույթը նրա համար ճակատագրային բան է նշանակում։ Եվ մենք փորձում ենք այդ դեպքերում իրենց օգտակար լինել։ Մանավանդ որ մեզանում այդպես պրոդյուսերության դպրոցներ չկան, պրոդյուսերությունը այդպես զարգացած չէ եւ այսօր շատ երաժիշտներ, արվեստագետներ դրա կարիքը իրոք ունեն ու հատկապես մենք այսպես մեր սովորության համաձայն դիմում ենք պետական այսպես մարմիններին, բայց դրանք կարծես թե մի քիչ դանդաղ ընթացող բան են միջոցներ են, որպեսզի տաղանդավոր մարդիկ առաջ գնան կամ ինչ-որ մի հաջողություններ ունենան իրենց ասպարեզում։ Պրոդյուսերական աշխատանքը մեկ ուրիշ կողմ էլ ունի, որ շատ հաճախ, երբ որ ընկնում են պրոդյուսերական կենտրոններ, դառնում են որպես գործիք, որը օգտագործվում է, եւ շատ հաճախ դա այն չէ, ինչ դա պետք է այդ երաժշտին։ Դրա համար շատ կարեւոր է, որ ճիշտ ձեռքերի մեջ հետո հայտնվի այդ տաղանդավոր մարդը, որ իրեն ճիշտ ուղով կտանի եւ իսկապես նա կկարողանա բացվել որպես երաժիշտ։ Դուք որոշեցիք ընդլայնել ձեր տիրույթը, այսինքն գործնեության տիրույթը, փորձեցիք ոչ միայն երաժիշտների հետ աշխատել, այլ ընդհանրապես արվեստագետների հետ, քիչ առաջ էլ ասացիք, որ նաև գիտության ոլորտն եք նաև ձեր այսպես ուշադրության կենտրոնում պահում, եկեք այդ մասին խոսենք, ինչու է կարևոր ընդլայնել ձեր գործառույթը։ Ինձ թվում է, որ ընդհանրապես երկիր հասկացողությունը առաջինը ինչ մարդիկ ամբողջ աշխարհում ճանաչում են երկիրը, դա իրենց մշակույթն է, արվեստն է եւ գիտությունը այդ թվում մեծ դեր է խաղում այդ ամեն ինչի մեջ եւ ինձ թվում է, որ մեր 30 տարվա, վերջի 30 տարվա ընթացքում շատ ոլորտներում մենք կորցրել ենք շատ լավ կադրեր, որոնք տարբեր պատճառներով հեռացել են երկրից եւ այդ սերունդների, որ մեկ սերունդը կարող է փոխանցել իր գիտելիքը մյուսին, մենք մի քիչ կորցրել ենք, ինձ թվում է, եւ հայտնվել ենք այնտեղում, որտեղ պետք է ինչ-որ բաներ, գործողություններ անել։ Պարզ է, որ մենք չենք կարող ամբողջ ինչ հնարավոր է անել, բայց ինչ մեր հնարավորության սահմաններում է, փորձում ենք ինչ-որ գործողություններով, որոշ քայլերով մեր գործը անել եւ օգտակար լինել մեր երկրին։ Դա մեծ կարեւորություն է մեր համար։ Եվ նրանցից մեկը անցյալ տարի մենք կազմակերպեցինք Պուշկինսկիում ցուցահանդես, Ուրարտու ցուցահանդեսը, որը ունեցավ փայլուն ուղակի արձագանք, մեծ քանակությամբ մարդիկ 180,000 հոգի, եթե չեմ սխալվում, 3 ամսում այցելեց այդ ցուցադրությունը եւ որպես շարունակություն որոշեցինք նաեւ այս տարի տպագրել Թեշեբայինի գիրքը եւ նա լույս է տեսել մեկ ամիս առաջ, շուտով Իսկ ինչու՞ով է պայմանավորված հատկապես ձեր ուշադրությունը Ուրարտուի ուղղությամբ։ Դա մեր քոքերից մեկն է։ Արմատների մասին է խոսքը։ Իհարկե, եւ արմատներից սկսեցինք, բացի դրանից մենք Բայց դա շատ վիճահարույց թեմա է գիտության, այսպես։ Մեկ կողմից վիճահարույց է, բայց մյուս կողմից էլ երևի մենք պետք է պնդենք եւ հաստատենք այն, որ իսկապես Ուրարտուի շարունակողները շատ հեռու չեն Ուրարտուից։
Բացի դրանից ինձ թվում է, որ մեծ նշանակություն ունի, որ մենք ճիշտ ներկայացված լինենք դուրսը, որտեղ շատ հաճախ մենք անում ենք շատ հետաքրքիր պրոյեկտներ, ես ուշադիր հետևում եմ ինչ է կատարվում մեր հայկական ասպարեզում, հետաքրքիր բաներ են կայանում, բայց որոնք դուրս չեն գալի մեր սահմաններից։ Իսկ մեզ պետք է ճանաչեն։ Դրա համար մենք շատ գործողություններ ենք դրա համար անում, որպեսզի ճանաչելի լինի որոշ բաներ։ Օրինակ մենք նկարահանեցինք շարք ֆիլմերի, դոկումենտալ ֆիլմերի, մեր հայկական համարյա բոլոր դեռ չենք բոլորը ընդգրկել թանգարանների հետ, տարբեր հայտնի մարդկանց մասին, եւ ուզում ենք այսպես ծանոթացնենք դրսի մարդկանց մեր թանգարանների մասին։ Այո, թանգարանների եւ օրինակ Արամ Խաչատրյանի Հոբելյանի նվիրված մենք արեցինք 10 ֆիլմ, որը պատմում է այնպիսի փաստերի մասին, որը ոչ միտեղ ուրիշ տեղ չես գտնի։ Եվ այսպիսի փորձում ենք գտնել այն, ինչը հրատարակված չէ, կամ հավաքել ինֆորմացիանը մեկ տեղում, որ հեշտ լինի գտնել, որտեղ այսօրվա մեր ունկնդիրը ժամանակ չունի նստի եւ ուղղակի շատ հետաքրքրված պետք է լինես ինչ-որ մի թեմայով, որ նստես եւ հետազոտես, գտնես այն, ինչ որ քեզ պետք է։ Իսկ ընդհանուր, որպեսզի մարդ տեղեկացված լինի, այսպիսի լոկալ մեկ տեղում հավաքված, փորձեցինք հավաքել եւ որպեսզի արագ կարողանա տեսնի ով է այս մարդը, ինչ գործունեություն է ունեցել եւ արդեն եթե իրեն հետաքրքրի, արդեն վերցնի գիրք եւ կարդա նրա մասին։ Այո։ Արքսիան, մեր ժամանակները այնպիսին են, որ մարդկանց ուշադրությունը ամենուր է եւ տեղեկատվությունը այսպես շատ է արվեստի ու մշակույթի վրա ավելի պակաս ուշադրություն կա եւ արվեստն ու մշակույթը կարծես ավելի լուսանցքային կարգավիճակում են, դե գիտենք քաղաքական process-ների եւ մնացած զուգահեռ այն ինչ որ տեղի է ունենում եւ աշխարհում եւ Հայաստանում խլում են մեզնից, չէ՞, այդ ամբողջ ուշադրությունը։ Ինչպես ներկայացնել արվեստը, մշակույթը, ինչպես խոսել այդ մասին, որ հնարավորինս լսելի դառնալ եւ տեսանելի։ Գիտեք, ես միշտ հիշում եմ մեկտեղ կարդացի, որ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ, եթե չեմ սխալվում, Չերչիլին բերում են ինչ որ 1 տարվա բյուջետ եւ նա նայում է եւ ասում է իսկ ուր է մշակույթի ծախսերը, նրան ասում են դե ինչ մշակույթի մակրիվ է գնում, պետք է, նա ասում է չկա մշակույթ, չկա հաղթանակ եւ իսկապես առանց մշակույթ դու ոչ մի բան ես, քեզ դու չկաս ուղակի։ Դա գիտեք ոնց որ երևի վատ օրինակ բերեմ, բայց երբ որ մարդ գնում է մի բան գնելու, առաջինը ինչ նա նայում է ինչ է նրա այդ պատկերված, չէ՞, այդ արտաքին տեսքը։ Այդպես էլ մշակույթով ճանաչում են քեզ, հետո են նոր հասկանում ինչ ես դու, ինչ ես ստեղծել, ինչ ես քեզանից ներկայացնում։ Դրա համար մշակույթը եւ ել չասեմ նրա մասին, որ մշակույթը այն է, ինչ պահում է մեզ մնալ այն, ինչ որ մենք կանք։ Մեր բոլոր ինչ մենք ունենք եւ ինչ ստեղծված է, գալիս է եւ հիմնված է մեր մշակույթի, մեր արվեստի վրա։ Այսօրվա օրով էլ ինչ ստեղծվում է հիմնվելով այն մշակույթի վրա, որը մենք ստացել ենք, ժառանգություն ունենք, հիանալի ժառանգություն ունենք եւ չգնահատել դա եւ դա էլ է կարևորագույն բաներից մեկը, որ պետք է գնահատել եւ հասկանալ դու ինչ ունես եւ կարողանալ դա այսօրվա ձևով ներկայացնել, որպեսզի հետաքրքիր լինել աշխարհին։ Եվ երկրորդ աշխարհում տեղի ունեցող ու նաեւ մեզանում, ընդհանրապես մարդկության կյանքում տեղի ունեցող այսպես խնդիրներն ու փոփոխություններից մեկն էլ այն է, որ այսօր ոչ մի ոլորտ չի մնում իր լոկալ տարածքում, չէ՞, այսպես փոխվում է, դուրս է գալիս իր տարածքից։ Այդ թվում նաև արվեստն է, արվեստը այսօր շատ ոլորտներ է այդպես մտել տեխնիկայի, տեխնոլոգիաների զարգացմանը զուգահեռ, արդյոք դուք այդ ամեն ինչը հաշվի եք առնում եւ արդյոք դուք ձեր հետագա ծրագրերը կազմում եք հնարավորինս արդիական լինելու վրա, ավելի մոդեռն լինելու։ Իհարկե հաշվի ենք առնում, գիտեք, կա որոշ բան, որը
անմխելի տեղ ունի, հա, դա կլասիկ երաժշտությունն է։ Փորձում են ամբողջ աշխարհում նոր ներկայացումներ դնել ավելի մոդեռն ձևով, բայց ինչպես ցույց է տալիս պրակտիկան, մեկը վերադառնում են իր կլասիկ ձևին, որովհետև դա հիմքն է ամեն ինչի։ Եվ պահանջներն են այդպիսին։ Օրինակ դրսում համերգներ, ծրագրեր, նոր ծրագրեր, որ կազմում են, այդ պահանջները էլի մնում է օրինակ 10, 20, 30 տարվա առաջվա պահանջներին։ Կլասիկ երաժշտության հետ, այո, ինչ որ փոփոխություններ կայանում են, ինչ որ բաներ դինամիկան է փոխվել այդ ամբողջ երաժշտության, հա, որտեվ կյանքի ռիթմն է փոխվել։ Եթե առաջ հանգիստ մարդ կարող էր նստել 4 ժամ լսել օպերա, այսօրվա օրով դժվար է գտնել այդ քանակությամբ մարդիկ, որ հանգիստ կլսեն այդ 4 ժամը։ Ավելի համերգային ծրագրերը դարել են սեղմված 1.5, 1 ժամ 20 րոպե կամ 1 ժամ 2 բաժին։ Այդպիսի փոփոխություններ կայացել են, կամ օրինակ էքսպերիմենտներ են անում, սիմֆոնիկ նվագախմբերը նվագում են ժամանակակից երաժշտություն, կամ կատարվում է ինչ-որ ֆիլմերի երաժշտություն, սաունդթրեքեր էլի սիմֆոնիկ նվագախմբով։ Այսինքն այսօրվա ժամանակվա հետ ինչ որ շարժումներ այդ ոլորտում կան, եւ օրինակ 15 թվին մենք Հասմիկ Չախմաղչյանի հետ ստեղծեցինք մեկ ներկայացում crossover օպերա ես գրեցի, որը կոչվում էր Ամեն, որը հենց այդ ժանրերի միաձուլումն էր, այնտեղ կար եւ սիմֆոնիկ նվագախումբ եւ երգչախումբ կլասիկ, օպերային երգիչներ, կար բալետ, բայց կար նաև ֆոլք խումբ, կար փոփ խումբ եւ այդ ամբողջը միասին անիմացիոն մենք պատկերների հետ ստացանք մուլտիմեդիա այսպիսի ներկայացում։ Դա նոր այսպիսի խոսքեր, հա, մեր արվեստի մեջ, այսպես ասեմ։ Իսկ ընդհանրապես արվեստն է փոխում եւ ինքը իրեն նոր առաջարկներ է անում, թե ընդհանրապես հանդիսատեսի պահանջներն են փոխվում։ Չէ, արվեստագետը հանդիսատեսի պահանջարկով չպետք է զբաղվի, դա ամենամեծ սխալն է, եւ եթե դու գնում ես պահանջարկի բանով, նա դառնում է քո պատվիրատուն, իսկ դու դառնում ես կատարող։ Բայց մենք պիտի հաշվի առնենք, որ այսօրվա հանդիսատեսը դա հեռախոսի հետ կապված, սմարթֆոններով ապրող հանդիսատեսն է, բայց դու պետք է նրան զարգացնես եւ իրեն բարձրացնես դեպի քեզ, ոչ թե ինքդ իջնես դեպի հանդիսատես։ Ամբողջ աշխարհում բոլոր ժամանակներում արվեստը զարգացրել է եւ հա արվեստով են զարգացել, ժողովրդին դու պետք է զարգացնես դրանով։ Ստեղ ուրիշ բան կա, որ դու պետք է այնպիսի հետաքրքրություն առաջացնես, որ նրան հետաքրքիր լինի քեզ նայել, եւ դու պետք է լավ անես, լավ որակի պետք է ամբողջը անես, որտեվ հանդիսատեսին դու չես խափի։ Շատ հաճախ, եթե մեր մոտ օրինակ ընդհանուր համերգ է, որտեղ տարբեր արտիստներ են ելույթ ունենում, շատ հաճախ ներկայ եմ լինում այսպիսի պահի, որ հայտարարում են ինչ-որ անուն, որը բոլորը գիտեն, բուռն ծափահարություններ, մարդը դուրս է գալիս, բայց չի արդարացնում իրեն այդ գովերկած անունը եւ հասարակ ծափարություններով նա հեռանում է բեմից, իսկ հայտարարում են անուն, որը այդքան էլ ծանոթ չի եւ նա դուրս է գալի եւ դահլիճը պայթում է, որովհետեւ դու չես կարող խափես հանդիսատեսին, նա զգում է, նա ֆալշը չի տանում, կամ նա կարող է չհասկանալ ինչու է դրա դուրը գալիս, բայց նա չի կարող իրեն էմոցիոնալ վիճակը ինքը իրեն չի կարող խափի։ Նրանից պորտկում եմ, որ նրան դուր է եկել։ Արաքսիա, ձեր կազմակերպությունը հիմա քանի հոգու հետ է աշխատում եւ ովքեր են իրենք։ Կարող ենք մենք անուններ նշել եւ հիմա ինչ աշխատանքներ եք տանում իրենց հետ։ Դե անունները մեծ մասը աշխատանքի այսօրվա օրով ես եւ Հասմիկ Չախմաղչյանն ենք անում, մենք համանախագահներ ենք մեր հիմնադրամի։ Մենք ունենք հոգաբարձությունների խորհուրդ, որտեղ էլի երաժիշտներ են, բժիշկներ են, այսինքն մեր հիմնադրամում հավաքված են մարդիկ, ով արդեն կայացած են իրենց ոլորտում եւ ովքեր կարող են ինչ որ հարցերում օգտակար լինել մեր այս բոլոր զարգացմանը։ Ոլորտը զարգանում է, ես հույսով եմ, որ մեր հիմնարկն էլ կզարգանա եւ կմեծանա։ Կան շատ մարդիկ, ով հետներս աշխատում են, ուղղակի դա մեծ ցուցակ կլինի, եթե ես հիմա բոլոր անունները նշելով գնամ, այսինքն շատ են իրենք։ Այո,
Բայց իրենք դա այսինքն դա հիմնարկություն չի, որտեղ բոլորս գալիս ենք ինձ նստում ենք գործի եւ աշխատում ենք։ Բոլորս ամեն մեկը իր ոլորտով զբաղվող մարդիկ են, որոնք աշխատում են տարբեր պրոյեկտների վրա եւ տարբեր պրոյեկտների համար մենք հրավիրում ենք մասնագետներ, որոնք կազմակերպում են։ Իսկ դուք չեք կարոտում արդյոք ձեր անհատական, անձնական, այսպես երաժշտական վիճակը, որովհետև ես գիտեմ, որ դուք շատ հաջողակ երաժիշտ եք եւ կարող եք ձեր կարիերայով զբաղվել։ Ես զբաղվում եմ իմ կարիերայով, ես որպես երաժիշտ շարունակում եմ, ես գրում եմ երաժշտություն, ես գրում եմ երաժշտություն տարբեր բալետային պրոյեկտների համար, ես գրում եմ երաժշտություն կինոյի համար։ Իսկ որպես երգիչ։ Որպես երգիչ, գիտեք, դա ինչ որ մի փուլ էր իմ համար, որը ես ուզում էի, ես նույնիսկ երգիչ չեմ կարող ինձ համարել, որովհետև ես երգում եմ միայն այն երաժշտությունը, որը գրում էի։ Ես հեղինակ կատարող էի։ Եվ եկավ մի պահ, երբ որ ես սկսեցի ավելի մեծ գործունեությամբ զբաղվել, եւ դա դառավ ինձ ոնց որ անհետաքրքիր, այնտեղ էլ աճելու այդպիսի հնարավորություն չէի տեսնում, որ ժամանակը այդպես ստացվեց, որ այդ ժամանակահատվածում ինձ դառավ ավելի հետաքրքիր ուրիշ բաներ, բայց մեկ-մեկ երբ որ կարոտում եմ, կարող է պատահի եւ վերադառնամ, բայց ուղղակի իմ իսկ ընդհանրապես համատեղելի է կազմակերպչական եւ ստեղծագործական աշխատանքը։ Այո, իհարկե համատեղելի է, որովհետև կազմակերպչականը միևնույն է կապված է ստեղծագործության հետ։ Կազմակերպչական, երբ որ նույնիսկ դու համերգ ես կազմակերպում, դու այդ ստեղծագործական process-ի մեջ ես, դու ապրում ես այդ երաժշտությունով, դու համերգի դրամատուրգիան ես պատկերացնում, դու հասկանում ես ոնց կազմես համերգը, որպեսզի մարդ այդ 1.5 ժամը նստի եւ իրեն չհոգնեցնի այն ինչ որ կատարվում է բեմում։ Այդ ամբողջը ստեղծագործական process է, դա որովհետև մեր հասկացողության մեջ շատերի կազմակերպել դա ուղղակի զանգեր կատարել, ինչ որ թղթիկներ դա չի, կազմակերպությունը դա չի եւ մեծ կան եկեք ձևակերպենք, որպեսզի մարդիկ հասկանան, օրինակ ինչ է անում երաժշտական պրոդյուսեր։ Բացատրեմ, առաջինը գաղափարն է, երբ որ ստեղծվում է ինչ որ միտք է գալիս, դու պետք է տեսնես նրա վերջնական արդյունքը, ինչ է լինելու բեմում։ Երբ որ դու դա տեսնում ես, դու սկսվում ես հետ գալ եւ կամաց կառուցել ինչից է բաղկացած այդ քո միտքը։ Բացի նրանից, որ երաժշտական պրոդյուսեր, ես նաեւ որոշ մեր ծրագրերի համար երաժշտություն եմ գրում, այսինքն ես հասկանում եմ ինչպես դա կապել իրար մեջ, ինչպես դա պետք է, շատ կարևոր է դրամատուրգիան, շատերը մոռանում են դրա մասին եւ նույնիսկ լավ երաժիշտներից ստեղծված համերգը նա անհետաքրքիր է, որովհետեւ սխալ է կազմված։ Նույնիսկ էլեմենտար բան եմ ասում, երբ որ կազմում ես ցանկը, նույնիսկ կարևորություն ունի էմոցիոնալ քո վիճակը ինչպես է լինելու այդ համերգի ժամանակ։ Դու պետք է սկզբում ինչ ապրես, վերջում ինչ պետք է ապրես, ինչ ես ասում այդ համերգով, այդ ներկայացումով ինչ ես ասում։ Դա դրամատուրգիա է, այո, դա դրամատուրգի, այո, եւ սցենար են գրվում։ Իհարկե այդ ամբողջը կուտակված է մեկ հասկացողության մեջ ներկայացում։ Այո, դա է պակասում այսօր Հայաստանում, որպեսզի մեր այդ ոլորտը ավելի լավ զարգանա։ Չէ, մեր մոտ եւ ոչ միայն մեր մոտ, մեր բոլոր առաջվա սովետական միության բոլոր երկրներում պակասում է մեկ բան, պակասում է պրոֆեսիոնալիզմ այսօրվա օրվա, որովհետև չկան շատ մասնագիտություններ, որոնց կարիքը կա այսօրվա օրվա։ Մենք չունենք այդպիսի հիմնարկ, որը կտա մեզ պրոֆեսիոնալ պրոդյուսեր։ Այդ մասնագիտությունը կա, ինչ որ կրթական օջախներում նա տրվում է, բայց զուտ այդ մասնագիտական բաները շատ մենք ունենք պրոբլեմ զուգարեժիսուրայի հետ։ Այսինքն այդ ոլորտը, որից կազմված է, հա, ամբողջ ներկայացում հասկացողությունը ունի շատ մասնագիտություններ։ Երբ դու
տեսնում ես համերգ, որտեղ փայլուն երգիչ է երգում, բայց վատ ձայն է դրված եւ դու վատ ես լսում բեմում կամ վատ լուսավորություն է, դու չես հասկանում ինչի դուրդ չի գալի, բայց քո դուրդ չի գալիս, որովհետեւ մենք այսօրվա օրով արդեն ունենք հնարավորությունը տեսնել ինչ է աշխարհում կատարվում մեր հասկացողությունը ինչն է լավ, ինչն է վատ արդեն կա եւ մենք ուզում ենք ստանալ լավ որակ։ Իսկ լավ որակ ստանալու համար այդ ոլորտում պետք են բոլոր մասնագիտությունների պրոֆեսիոնալները, ոչ միայն տաղանդավոր երգիչ, ոչ միայն տաղանդավոր կատարող եւ ոչ միայն տաղանդավոր կոմպոզիտոր։ Առանձին կարող է պատահի կան նրանք, բայց այ որպես ստրուկտուրա մենք չունենք այսօրվա օրով այդպիսի։ Մեր երկիրը ընդհանրապես խնդիրներով լի տարբեր ոնց է կարողանում հաղթահարել այդ եւ ոնց է կարողանում եւ ինչ համագործակցություններ կան գուցե պետական ինստիտուտների հետ նույնպես համագործակցում եք կա նման բան Չէ, մենք եթե ինչ որ ծրագիր է լինում, որ պետք է համագործակցում ենք, իհարկե, մեծ սիրով համագործակցում ենք եւ համագործակցել ենք այդ խնդիրները լուծելու համար Գիտեք, կարելի է երկար խոսել ինչ-որ բաների մասին, իսկ կարելի է ինչ-որ բաներ անել։ Դրա համար մենք նախընտրում ենք անել գործողություններ եւ երբ որ գալիս է ինչ-որ պահ, երբ որ պետք է ինչ-որ բան հարց լուծել, մենք լուծում ենք այդ հարցը, այսինքն փորձում ենք գտնել ճանապարհներ, ինչպես լուծել այս կամ այն հարցը, որպեսզի այդ ծրագիրը իրականացվի։ Իսկ օրինակ այն ինչով դուք զբաղվում եք, պետությունը հետաքրքրված է Մենք չենք դիմել պետությանը Իսկ իրենք ինչ որ մի առաջարկով որ համատեղ արվի Կա նման բան Չէ, միայն այդ երբ որ մենք ցուցադրությունը արեցինք Ուրարտուի, այդ ժամանակ մենք համագործակցել ենք եւ թանգարանների հետ եւ մինիստրության հետ, այսինքն երբ որ առիթ է լինում, բայց երբ որ դու անում ես, ստեղծում ես ինչ-որ բան, այդտեղ պետության դու կարիքը ոնց որ չունես, դու ուղղակի ստեղծագործում ես, դու չես զբաղվում, հա, կազմակերպչական այդ հարցերով չես զբաղվում, դու զբաղվում ես ինչ-որ բան ստեղծելով, իսկ ստեղծագործ մարդու համար Այսինքն լրիվ հնարավոր տարբերակ է լինել անկախ եւ անել այն ինչ որ ուզում ես անել Պետությունը պետք է կարգավորի այն մարմինները, որոնք իրեն տարածքի մեջ աշխատում են, նա պետք է կարգավորի եւ այդ ստրուկտուրան պետք է ճիշտ գործի։ Պետք է ճիշտ գործի կրթական, հա, մեր այդ ոլորտը, որովհետեւ մենք այդտեղ էլ ունենք խնդիրներ։ Մենք չունենք բավականին շատ մասնագետներ, այն մասնագետները, որոնք փայլուն են, նրանք այն սերնդից են եւ նրանք կամած գնում են իսկ նոր սերունդը ոնց որ առանձնապես չի ուզում զբաղվի կրթական ոլորտով մարդիկ ուզում են կայանան իրենք որպես երաժիշտ ուզում են իրենք նվագեն իրենք կատարող լինել եւ այդ բալանսը ինձ թվում է պետք է ճիշտ պետությունը պահպանի որ ստիմուլ տա մարդկանց գալ եւ կրթել մարդկանց Եվ վերջում փորձենք ամփոփել մեր զրույցը եւ կուզեի խոսենք թե ինչ ծրագրեր ունեք առաջիկայում այս տարվա ընթացքում կարևորների մասին խոսենք Գիտեք շատ ծրագրեր ունենք ուղղակի ես երբեք չեմ սիրում խոսել այն ծրագրերի մասին որոնք պետք է լինեն ես սիրում եմ խոսել այն ծրագրերի մասին որոնք կատարվել են նախնական կարող եմ ասեմ որ մոտակա մեր ապրիլին մենք ունենք հոյակապ դաշնակահար Էմին Քյուրքչյանի համերգը կամերային տանը մայիսի 6-ին մենք կունենանք մեր կրթաթոշակառուների բոլոր երկրներից հավաքված նոր ով որ մեզ նոր է միացել նրանց համերգը Ունենք մի քանի ծրագիր, որ նախատեսված են, դրանք ավելի շատ performance art են լինելու, բայց չեմ կարող դեռ բացեմ փակագծերը եւ պատմեմ ինչի մասին է լինելու։ Եվ ելի մի քանի ծրագիր, որոնք այս տարվա ընթացքում լույս կտեսնեն։ Իսկ այդ համերգները միայն Հայաստանի համար են, թե հնարավոր է նաեւ արտերկրում նույնպես համերգ։ Չէ, արտերկրում էլ արվում, բայց ես հիմա խոսեցի միայն այն երկու համերգի մասին, որոնք ապագա մեր երկու ամսվա ընթացքում կլինեն։ Հավելելու ինչ-որ բան ունեք։ Չէ, ուղղակի կմաղթեմ մեր երկրին խաղաղություն եւ որ մենք ունենանք հնարավորությունը խաղաղ ստեղծագործելու եւ ինչ հնարավորություն ունենք անել եւ թողնել մեր ապագա սերունդներին։ Այդ հնարավորությունը ունենանք։
Շնորհակալություն։ Ես ռադիոլսողին հիշեցնեմ, որ զրուցակիցս կոմպոզիտոր, երաժշտական պրոդյուսեր, Artis Futura մշակույթի եւ արվեստի պահպանման ու զարգացման միջազգային հիմնադրամի նախագահ Արաքսիա Մուշեղյանն էր։ Զրույցը վարեց Նազել Օհանյանը։ Մինչև նոր հանդիպում։